Գիշերը Վիրապ Շաբոյանը երեխաների հետ անցկացրել է Նոր Նորքի հանրակացարանի գետնահարկում, խոնավության, խավարի մեջ։ Նկուղը պատկանում է պետգույքի կառավարման վարչությանը, բազմազավակ ընտանիքն այն զավթել է ճարահատյալ։ Մեր տանտերը արդեն մեզ տնից դուրս է հանում, ժամանակ ա տվել, մի որ ժամանակ, որ կունեն փոքրերը վերև մնան, մինչև տան հարց լուծենք, մյուսներին էլ իջացնենք։ Ավելի լավ աստեղ ապրեմ, քան թե վարձով ապրեմ, չկարողանամ վարձը տամ, ու դրա պատճառով ամեն օր իմ տանտերը գա իմ հետ կռիվանի, վարձը չես տալի, ուշացնում ես։ Վիրապը խոստանում է, մեկ տարուց ոչ բնակելի այս տարածքը տան տեսք կստանա։ Մի տարի հետո գանտենան, որ այս տունը շատ շեն տունա, որ հաստատ բարեկեցիկ կդարձնեմ իմ երեխեքի ապրելու համար։ Ղարաբաղյան պատերազմի մասնակից Վիրապ Շաբոյանը 14 երեխա ունի, երկուսն ամուսնացած են, ապրում են Արցախում։ Պատերազմից հետո նա ընտանիքով մնաց Քաշաթաղի շրջանի Նորաշեն գյուղում։ Արցախի առաջին վերաբնակեցնողներից էր, բայց աշխատանք չուներ, կյանքը ծանր էր։ Հնարավորություն չկա այնտեղ ապրելու, չկա երեխեքին ուսում տալու նորմալ տեղ, չկա տան բանը, պարտքով ապրանք վերցնելով, այտենց ավելի թանկ ապրանքներ վերցնում էինք, ապրում էինք։ Իսկ ստեղ այժմ ամեն ինչ, օրինակ մակարոնը ստեղ մենք 250-ով ենք առնում, 200-ով ենք առնում, բայց 450-ն է եղել, 400-ով է։ Լվացքի մեքենա չեմ ունեցել, բարդություն է դա եղել, ջուր չեմ ունեցել։ Անտարի մեջ Երևանում նախկին ազատամարտիկը տաքսի է քշում, ընտանիքի հացն ապահովում է, բայց բոլորին պարտք է։ Գլխավոր պարտատերը հարևան կրպակի տերն է, որը աշխատողին հերթական անգամ ուղարկել էր փողն ուզելու։ 590,000 դրամ պարտք են արել, ես գնացել եմ իրենց տուն երեխեքին տեսել, հղճացել եմ, ես շատ ծանր եմ տարել։ Իմ այդ խանութի տերն ասել է, հա հանկարծ ոչ մեկի պարտքով չտաս, չեմ կարող ասել չտամ։ Դե իրենք ասել են, հենց երեխան ծնվի, ես մեկը որ պետք է ծնվեր, միլիոնը ստանալու են, քո պարտքը կտանք։ Եկել նստե միլիոնը ստացել, միլիոնը չեն տալի, պետությունը չի տալիս։ Միլիոնը որպես նպաստ տալու էին Մոնթեի համար, նա երեխաներից վերջինն է, բայց քանի որ Վիրաբը Արցախի գրանցում ունի, նրան նպաստ չհասավ, իսկ Քաշաթաղի շրջանում նրան հրաժարվում են գրանցումից հանել, քանի որ 51 տարին դեռ չի բոլորել։ Ես հարցրեցի այդ անձնագրայինից, որ ինչն է էլի պատճառը, ես ուզում եմ իմանամ, ասեց պատճառը ձեր տարիք, մինչև 51 տարեկան տղամարդը իրավունք չունի Ղարաբաղի հաշվառումից դուրս գա։ Վիրաբը Հայաստանի Հանրապետության սոցապ նախարարությունն էլ է դիմել նպաստի հարցով։ 4 ամիս առաջ ենք դիմել, մեզի պատասխանը եկավ, դուք ունեք 30 բալից ավել հնարավորություն, բայց դուք համարում եք ոչ լիարժեք ընտանիք, գրավոր պատասխանում այտենց գրված է։ Հետո մենք որ մոտեցանք, նորից հարցրեցինք, չհասկացանք էլի, ասենք գրացի իմաստը, մեզ պատասխանեցին, որ իմ գրանցումը Քաշաթաղի է, դրա համար մեզ նպաստ չի հասնում։ Այսպես էլ անցնում է Վիրաբի օրվա առաջին կեսը, սոցապից քաղաքապետարան, քաղաքապետարանից պետգույքի կառավարման վարչություն։ Ես 2 անգամ դիմել եմ պետգույքի կառավարման վարչություն, հարցը հետաքրքրվել եմ, ասենք այնտեղ ազատ տեղերը, աջուրդի տակ դրած սենյակները, ինձ ցույց են տվել, որ սենյակներն են, ասենք աջուրդի տակ։ Ես տեղ եկել եմ, պահանջում եմ, որ գոնե այդ պադվալը թեկուզ ժամանակավոր տրամադրեն ինձ, որ ես այդ վարձից ազատվեմ, որ գոնե կարանամ ապրեմ, ոչ նպաստ ենք ստանում, ոչ փարոս ենք ստանում։ Քաղաքացին մեզ մոտ եղել է 2 օր առաջ, ուրեմն նշված տարածքի հետ կապված մենք իրան տեղեկացրել ենք, որ տարածքը հանդիսանում է ոչ բնակելի տարածք և վաճառքի ենթակա չի։ Նոր Նորքի հանրակացարանի բնակիչները գոհ են պետգույքի վարչության ղեկավարից, որոշ ոչ բնակելի տարածքներ նրանց այն ու ամենայնիվ նվիրաբերվել են։ Մեզ տվել են, մենք էլ ասում ենք, բացարձակ մի լումա չենք ծախսել, նույնիսկ այդ սեփականաշնորհման վճարները, պետական տուրքերը սեղջեր էին արել հենց պետգույքը։ Մենք նշված հարկում ունեցել ենք մոտ 22, եթե չեմ սխալվում, կամ 23 տարածքներ, որոնք բնակեցված են եղել բնակիչների կողմից կառավարության համապատասխան որոշումներով, պետությունը նվիրաբերել է իրենց որպես բնակելի տարածքներ,
այսինքն դրանք ի սկզբանե ենթակայություն վաճառքի։ Բայց որպեսզի կառավարությունը ոչ բնակելի տարածք նվիրաբերելու որոշում կայացնի, ժամանակ է պետք։ Իրենք դեռ նոր են, իրենց երևի չեն ճանաչում։ Մամենա, Մոնտենա, տես, Մարիասա, Մարութնա, Անինա, Էրնեստնա, Միլենա, Նարենա, ներքևում է Լավետիկը, Սաթենիկը, Հակոբը։ Ամեն օր տելևիզորով ցույց են տալի, որ բազմազավակներին, չգիտեմ, ինչով օգնում են, աջակցում են Երևանի քաղաքապետը, չգիտեմ, ովքեր։ Հեսա, այսինքն բազմազավակ ընտանիքներին աջակցության մասին խոստումներ Շաբոյանները հեռուստացույցով շատ են լսել, բայց իրականացել է մեկը միայն։ Վարձով տանտերը խոստացել է ամենափոքրերին առայժմ դուրս չանել սենյակից, մեծ երեխաները ծնողների հետ իջնում են գիշերելու նկուղ։